Նալից կկարողանանք այս ասպեկտները քննարկենք։ Պարզ մարդկային ձևով, եթե ասեմ, ինչ ներկայացրեցի, տեսեք, Եվրոպական կոնվենցիայով խղճի, կրոնի ազատության իրավունքը եւ միավորումներին անդամագրվելու իրավունքը ինքը շատ առանցքային իրավունք է։ Եվ այս պարագայում մեր փաստարկը հետեւյալն էր, որ երբ որպես խափանման միջոց սահմանափակված է ազատության իրավունքը, ապա այս պարագայում, այս տևական կալանքի պարագայում, արքեպիսկոպոսի պարագայում սահմանափակվում է ոչ միայն ազատության իրավունքը, այլ նաև իր կրոնը, անգլերեն ասում են practice, այսինքն իրականացնելու հնարավորությունը եւ նաև միավորումներին անդամակցելու եւ այդ միավորումներում որոշիչ ձայն ունենալու հնարավորությունը, մասնակից լինելու։ Եվ մենք ասում ենք, որ այս նժարը թեքվում է անհամեմատ, այսինքն արդարադատության բալանսը, երբ որ նույն գործով այլ մեղադրյալների հանդեպ այլ մոտեցում է կիրառվում մեկ, եւ երկրորդը, այս պարագայում նույնիսկ երբ որ Եվրոպական դատարան ասում է, որ նույնիսկ պետքա դատապարտյալին, եթե ինքը ունի որոշակի հավատք, հնարավորություն ունենաս, եթե այդ բանը կա, օրինակ տանելու եկեղեցի, որ ինքը իր ծիսակատարություններին մասնակցելու, արքեպիսկոպոսի պարագայում սա նաև այլ իրավունքներ, այլ հիմնարար իրավունքներ է խոչընդոտում, ինքը պետք է հնարավորություն ունենա մասնակցելու եպիսկոպոսաց ժողովին, որը հրավիրվել է այս եկեղեցու հալածանքների կոնտեքստում։ Եվ իհարկե այդ հետագա նիստին էլ կանդրադառնանք, դուք ինքներդ եք տեսնում, նաև նոր արքեպիսկոպոս ձերբակալվեց։ Այս ամեն ինչը հետագայում տեղավորվելու է եւ ավելի քան հավաստելու է իշխանությունների կողմից այս լայնամասշտաբ հալածանքները ընդդեմ եկեղեցու։ Եւ այս մի դրվագով էլ, եթե չապահովվի Բագրատ Գալստանյանի մասնակցությունը եպիսկոպոսաց ժողովին, ինքը կարա հենց տեղավորվի այս նույն տրամաբանության մեջ եկեղեցու դեմ արշավանքները եւ հալածելու այն բարձրաստիճան հոգեվորականներին, ովքեր հավատարիմ են հայ առաքելական եկեղեցուն եւ նրա նվիրապետությանը։ Շնորհակալություն։